Ողջույն, ես Արտոշն եմ ու դու իմանաս ինչ մենք պատրաստած վիդեոդասերից առաջին վիդեոդասը ֆիլմարարության մասին։ Այս ու հաջորդ վիդեոդասերի ընթացքում դուք իմանաս ինչու դառնալ ֆիլմստեղծող, ինչ է կոմպոզիցիան, սցենարագրությունից ոչ միայն մոնտաժ։ Հուսամ հետաքրքիր կլինի ու կսպասես հաջորդ դասերին։ Էն ամենից սովորելը ու փորձելու եմ ձեզ տալ, սովորելը թեման ֆիլմերի ստեղծման դասընթացի շրջանակներում։ Դե առիջ ցկենք ու սկսենք մեր առաջին դասը ֆիլմարարության թեմայով։ Ին Գետեգուզու մեծ դառնալ ռեժիսոր, ապա շատ ուշադիր է զգետալներին կամ ունես ստերսագործական ցիկ։ Բայց ֆիլմարտարությունում հաջողության հասնելու համար բավական չէ ցանկությունն ու տաղանդը։ Հոլիվուդը մեզ տիպում է հավատալ ֆիլմարտարության ռիսկերին, ու այն դառնում է ավելի եզակի ու հետարքիր։ Առաջին հայտից ծվում է թե հեշտ է film ստեղծել ու կան մարդիկ, որ ասում են՝ հա էլի մի քանի բան նկարում կպցնում է սետը էլի։ Երանի այդպես լիներ, բայց չէ։ Ֆիլմը ստեղծելը բավականին բարդ աշխատանք է ու ավելի բարդ է հենց ռեժիսորի աշխատանքը, որովհետև հենց նա է աշխատում թե դերասանների, թե օպերատորների, թե դիմահարդարների ու թե լույս բաղողի հետ։ Բացի այդ, ամենից ֆիլմը ստեղծելը պահանջում է առելի հմտություններ, որոնք կարող են ազդել ֆիլմի վերջնական արդյունքի վրա։ Դե ֆիլմ ստեղծելու համար սկզվում գրվում է սցենար, հետո ընտրվում են դերասաններ ու սկսում են նկարել նկարահանման փուլը ավարտելուց հետո սկսվում է մոնտաժը։ Արիմիթ հետև պատմեմ այդ ամենից, որ հասկանաս մեր հետագա դասերի շարունակությունը։ Սկսենք սցենարագրությունից։ Սցենարում գրվում է ամեն ինչ՝ դերասանի էմոցիանից մինչև սեղանի փոշու տեղը։ Բայց դա հիմնական բարձրությունը չէ, հիմնական բարձրությունը դա երկխոսություն գրելն է։ Մի লাভ խոսք կա ցույց տալ ոչ թե պատմիր, որը բնութագրում է թե դերասանն ինչպես է մտնում իր երկխոսությանը։ Գაფալ փոխանցելիս ապակերավոր միջոցներն օգտագործելը ավելի ազդեցիկ է, քան երխոսության մեթոդը։ Սա իերկե չի նշանակում, որ ֆիլմում երխոսություններ պետք չեն, ուղղակի դրանք պետք է լինեն համապատասխան ու տեղին։ Սցենարագրելուց հետո ընդերվում են դերասանները, ովքեր պետք է նկարահանվեն, իսկ հետո սկսվում է նկարահանումների փուլը նկարահանում։ Նկարահանումը տեղի ունենում կոնկրետ ընթաց ժամին ու տեղում։ Դերասաններն էլ ունենում են առանձին կանչի ժամեր, քանի որ տեսարանի կառուցումը, հ Acousti ձևավորումը, լույսի ապահովումը կարող է ժամեր անգամ ու երկտևել։ Հետևաբար դա կատարում է ոչ միայն նկարահանման օրը։ Իսկ նկարահանումների ավարտից հետո սկսվում է մոնտաժի փուլը։ Էս է լ espèces։ Ֆիլմ ստարտը պետք է դառնալ, որเปզի զարգացնես մարդկանց ու ֆիլմարտերության հասնես բարձագույնին, այնպես ինչպես առաջ էին։ Վերջը այսքանով ավարտվեց մեր ֆիլմարտերության առաջին դասը ու հուսամ քեզ դուր եկավ։ Բաժանորդագրվիր ալիքիս ու իմ Instagram-յան էջին, որովհետև ես այնտեղ շատ ավելի ակտիվ եմ, քան YouTube-ում, իսկ մենք կհանդիպենք Կիրակի։ Բա